Մենք այս քյում եղել ենք անցյալ տարի եւ այսօր մենք ավարտեցինք երկրորդ փուլը, որտեղ համարում ենք, որ հյուղը լիովին արդակին լուսավորություն ունի եւ այս լուծումով մենք կարողանում ենք ցերկ մեկնել հյուղացին, հյուղին եւ ընտանրացված համայնքին, օգնելով իրենց անմիջական խնայողություն ունենան էլեկտրական ծախսերի վրա եւ ինչու՞ չէ, ժամանակի ընթացքում իրենք սկան օգուտը բնապահպանության առումով, այսինքն միջավայրը մաքուր բահելով։ Լավ եք երեխեք։ Ինչու լավ եք։ Ես միշտ իմ դողուս հարցնում եմ, կամ իմ աղջկան ասում եմ, ոնց ես, ասում եմ լավ, ասում եմ ինչու լավ։ Դրան պատասխանը ի՞նչ է։ Կարողանում ենք ելնել դուրս խաղալ։ Գիշեր 10-ից չես անում։ Անում եմ։ 10-ից հետո։ 10-ից։ 10-ից հետո դուրս եք գալիս խաղում եք։ Այո։ Դե լավ, գնանք միացնենք լույսը, ես ալ համոզվում որ աշխատում է։ Խնձորուտ գյուղը արդեն պատկանում է Զառիթափ համայնքին, որը գտնվում է մեր հիմնադրամի մասնավորապես ուշադրության կենտրոնում, որովհետև այս համայնքը ընդգրկված է արդեն էկոգյուղերի ցանցում, որը իրականացնելու ենք առաջիկա տարիներին, Վիվասել MTS ընկերության հետ համատեղ, եւ մեծ ուրախություն է գյուղի համար, ինչպես տեսնում եք, մոտ 3 կիլոմետր երկարությամբ ավելի քան 94 լուսատուներ լուսավորում են գյուղը, ամբողջական կարելի ասել 99%-ով համայնքը լուսավորված է, եւ վստահ եմ, որ այս գյուղը առաջիկայում կհամալրվի նոր բնակիչներով, քանի որ նախագծերը, որոնք իրականացվելու են այստեղ առաջիկայում, ստեղծելու են աշխատատեղեր, նաեւ ինչպես նաեւ էկոլոգիական իմաստով կարևոր համայնք է դառնալը։ Եվ շնորհակալություն պարոն Երիկյան, մեր գյուղը լուսավորելու համար ձեզ քաջառվություն ենք ցանկանում առաջին հերթին եւ հետագա գործերում նորից հաջողություններ։ Շնորհակալ ձեզ եւ ձեր ընտանիքին բոլորին։ Շնորհակալ ենք։ Մենք էլ նույնպես միանում ենք։ Որ մեծանաք, այսպեսի գործեր կանեք, եղա՞։ Ցանկեր մեր գյուղի եւ մեր ազգի մեր ազգի։ Ես ուրախ եմ, որ մեր գյուղում դրել եք լույսեր, որ մենք գիշերները կարողանում ենք խաղալ այդ լույսի տակ։ Արդեն նոր տարվան լույսերի տակ մենք կենենք, այցելենք արդեն նոր տարվա գիշերը բարեկամների, հարազատների, հարևանների տունը, շնորհավորենք լույսերի տակ, ուրախանանք։ Այնտեղ շփտալով